Սիրելի այրենակիցներ, որոշակի օրեն թեմայից իհարկե հնարավոր է ես էլ շեղվեմ, բայց եկեք սկզբից քննարկենք սահմանադրական մարմնի քաղաքական իշխանության մեծամասնության կողմից առաջադրված հենց թեկնածուի վերաբերյալ կենսագրական և հենց ազգային ժողովի ամբյունից հայտնած որոշ դիտարկումների վերաբերյալ։ Պարոն Հակոբյան, օրենքով նաև սահմանադրության տրամաբանությունն էլ է այն, որ նման սահմանադրական մարմինների անդամները պետք է ունենան քաղաքական զսպվածություն։ Ես իմ հարցի մեջ, երբ ձեզ հարցնում էի, թե արդյոք դուք ունեք որոշակի համակրանք ինչ-որ քաղաքական ուժի, թե փորձում եք ձեզ վերդասել դրանից, հնարավոր է իսկապես դուք որոշեցիք շատ ազնիվ ու անկեղծ պատասխանել, բայց դրանով դուք նաև հանրությանը, հենց նաև ազգային ժողովին ազդակ տվեցիք։ Դուք բառացիորեն ասացիք, որ համակրում եք այս իշխանություններին։ Դա նշանակում է, դուք քաղաքական զսպվածություն չեք ցուցաբերում։ Հնարավոր է ձեր համակրանքը այնքան բարձր է, որ այո, չեք ուզում այդ զսպվածությունը ցուցաբերեք, բայց հենց դրանով իսկ արդեն մենք խնդիր ունենում ենք։ Ձեր գործընկերներից մեկը, նաև ազգային ժողովի պատգամավորներից մեկը, իր խոսքում ասում էր օրենքի առջև բոլորի հավասարության մասին։ Հիմա օրենքը ասում է, որ պետք է քաղաքական զսպվածություն ունենաք։ Հիմա դուք ձեր հայտարարությամբ դրա հետ կոնֆլիկտի մեջ մտաք։ Մյուս հանգամանքը, իսկապես ես եվս կարծում եմ, որ միգուցե հնարավոր է ձեր խոսույթներ այլ կերպ ձևակերպվել, բայց մենք ունենք պետություն, մենք ունենք պետականություն, մենք ունենք պետական ինստիտուտների էվոլյուցիոն ճանապարհի մեջ գտնվելու գործընթաց, և ես դա համարում եմ բնական։ Հիմա մի հատ եկեք համեմատենք Ամերիկայի Միացյալ Նահանգների պետության ու պետականության տարիների փորձը և մեր։ Այդ պայմաններում դա բնական է։ Բայց ասել, որ մենք հիմա ունենք պետություն կառուցելու ռեալ շանս, կներեք պարոն Հակոբյան, թույլ տվեք ձեզ հետ չհամաձայնվել։ Մենք հիմա ունենք պետության և պետականության ամենաբարդ ժամանակաշրջանը, ամենամեծ մարտահրավերները, որոնք երբևէ եղել են։ Եվ այդպես է, դա փաստ է, և սա պատմության մեջ է լինելու, հենց այս իշխանությունների ժամանակահատվածում է, որ մենք բախվել ենք այս իրականությանը։ Դուք աշխատել եք Հայաստանի Հանրապետության առաջին նախագահ Լևոն Տեր-Պետրոսյանի հետ։ Դուք պաշտոնի եք նշանակվել հենց իր հրամանագրով։ Ես կարծում եմ, որ Հայաստանի Հանրապետության յուրաքանչյուր նախագահ, ելնելով հենց իր նախագահի կարգավիճակից, արդեն իսկ ունի առանձնահատուկ կարգավիճակ։ Լևոն Տեր-Պետրոսյանը առաջին նախագահը տվել է շատ հետաքրքիր բնութագրում այս իշխանություններին։ Ֆորմուլան կարելի է ասել հետևյալն է. ազգակործան պատուհաս։ Սա ասել է Հայաստանի Հանրապետության առաջին նախագահ։ Եվ հետաքրքիր կլիներ իսկապես լսել ձեր կարծիքը այս ձևակերպման վերաբերյալ։ Ես իհարկե թեմայից որոշակի օրեն շեղվելով, կրկին անդրադառնալով հայ-թուրքական հարաբերություններին, այնպես ստացվեց, որ այս շաբաթվա ընթացքում քանիցս քննարկվեց հայ-թուրքական հարաբերությունների վերաբերյալ 2005 թվականի ժամանակահատված, երբ եղել էր Էրդողանի, որը իմ կարծիքով և կարծում եմ Հայաստանի Հանրապետության բնակչության ստվար զանգվածի կարծիքով միջազգային հանցագործ է 2020 թվականի 44-օրյա պատերազմի արդյունքներով, ինչև է, նամակ էր հղել Ռոբերտ Քոչյան։ Պատգամավորներից մեկը ասաց, որ այդ նամակային պատասխանը հրապարակային և հանրային է դարձել բացառապես Վիկիլիքսի շնորհիվ։ Հետագայում պարզեցինք, որ դե Վիկիլիքսից առաջ եղել էր Մեդիամաքս գործակալություն։ Հետո պարզվեց, որ Մեդիամաքս գործակալությունը դա դեռ շատ փոքր դիտելիություն ունեցող մի, կարելի ասել, լրատվական գործակալություն է, հետևաբար միևնույնն է, հասարակությունը տեղյակ չէր դրա մասին։ Հիմա հարց է առաջանում, իսկ օրինակ Արմեն Պրես լրատվական գործակալությունը, որը 2005 թվականի ապրիլի 27-ին հրապարակել էր նամակը, դա ևս տենց Մեդիամաքսի նման փոքր դիտելիություն, իդեպ սա չակերտներում եմ ասում, որտև 2005 թվականին առնվազն ճշտել եմ այդ տեղեկությունը, Մեդիամաքսին բաժանորդագրված էին բոլոր հեռուստաընկերությունները։ Լավ, Արմեն Պրեսն էլ դնենք մի կողմ, իսկ
ազատություն ռադիոկայանը, նաև պարզվում է, որ ազատություն ռադիոկայանը 2005 թվականի մայիսի 2-ին Հեղինե Բունյացյանի հոդվածում մանրամասն անդրադառնում է Ռոբերտ Քոչայանի պատասխան նամակին Էրդողանին եւ իհարկե այս իշխանությունների համար զարմանալի մի ձևակերպում է օգտագործում լրագրող Հեղինե Բունյացյանը, ասելով, որ Ռոբերտ Քոչարյանը էֆեկտիվորեն մերժեց Էրդողանի առաջարկը։ Բառերը իմը չեն, բառերը լրագրող Հեղինե Բունյացյանին։ Բայց եկեք զարգացնենք այս հարցը։ Parlament AM կայքը, որը վստահ է մեր հասարակության կրկին միստվար զանգված, օգտվում է, տեղյակ է, Parlament AM կայքում կա ընդհուպ մինչև 2005 թվականի արխիվային նյութեր լրատվական բնույթի։ Մուտ գործելով Parlament AM կայք, իշխանության ներկայացուցիչներից, այդ թվում ազգային ժողովի պատգամավորով, առնվազն պնդում էր, որ Սայդե պարոն Հակոբյան, երբ խոսում էինք ստից, կեղծիքից, սա այս հենց տրամաբանության մեջ է։ Պատկերացրեք հանրային հեռուստաընկերությունը, որի գործունեությունը դուք պետք է մշտադիտարկեք, ներկայացնում է հենց այսպիսի տեղեկություններ հայ հասարակության։ Հիմա պատկերացրեք, մայիսի 3-ին ազգային ժողովի նախագահ Տիգրան Թորոսյանը մամլո ասուլիս է տալիս, որը պարզ է չէ, որ լայնորեն լուսաբանվում է, ինչպես այսօր էլ ցանկացած նման պաշտոնյայի ելույթները եւ ասուլիսները լուսաբանվում են, եւ մանրամասն պատմում է կրկին Ռոբերտ Քոչարյանի նամակից Էրդողանին հասցեագրված։ Ու ինչ է պարզվում, ես ի դեպ 2005 թվականին եղել եմ անկեղծ ասած 15 տարեկան, առաջին կուրսի ուսանող էի, եւ այնպես էր ստացվել, որ տենց մանրամասն տեղեկացված չէի կարող լինել, բայց 2022 թվականին փորձեցի հետարգրվել այս հարցով։ Փաստորեն 2005 թվականին, երբ Էրդողանը նամակ էր հղել Ռոբերտ Քոչարյանին, Եվրոպայի խորհրդում Թուրքիայի դիվանագիտական ներկայացությունը, պատվիրակության խորհուրդը կամ խումբը մի խոսքով նախաձեռնել էր ստորագրահավաք հասցեագրված Հայաստանին, որպեսզի Հայաստանի Հանրապետության իշխանությունը անպայման պատասխանի այդ նամակին։ Այսինքն այսպիսի լայն քննարկումներ է եղել այս հարցի վերաբերյալ եւ փաստորեն այդ ամենը չի եղել գաղտնի։ Ես կարծում եմ, պարոն Հակոբյան, որ բոլոր դեպքերում Հայաստանի Հանրապետության առջև ծառացած ամենամեծ մարտահրավերներից մեկը այս վերջին 4 տարիների ընթացքում դա նաև ակնհայտ է դարձել, դա ստի եւ կեղծիքի առկայությունն է, դա այդպիսի տեղեկությունների լայնորեն տարածումն է։ Դուք ձեր խոսքում օգտագործեցիք պրոպագանդա եւ դրա առհասարակ իրացումը, մի խոսքով դրա կարեւորությունը ինչ որ չափով հավատացած եղեք, որ այդ պրոպագանդայի մեխանիզմը շատ ինտենսիվորեն է գործում Հայաստանի Հանրապետությունում եւ այս իշխանությունները այդ տեսանկյունից ունեն բավականաչափ լավ գործիքակազմ, որն էլ երևում է հենց նման դետալներով եւ նման կարեւոր հարցերի վերաբերյալ։ Դուք իհարկե նաև ձեր խոսքում, կարելի ասել բացման խոսքում, նշեցիք հեռուստաընկերության փակման մասին, ես իսկապես խնդրում եմ ձեր ամփոփիչ ելույթում խոսեք նաև երկրորդ հեռուստաընկերության փակման մասին, որտեղ եթե խոսում եք ԱՄԵԿ Plus-ի մասին, դուք անունը չտվեցիք, ես եմ դա տալիս, ի վերջո դրա փաստական հանգամանքները հասու են բոլորին։ Մրցույթ է տեղի ունեցել, որի մրցույթում չի հաղթել ԱՄԵԿ Plus-ը։ Ունենալով ընդդիմադիր դիրքորոշումներ, դա կարելի է համարել, որ նախորդ իշխանության ժամանակահատվածի այո սխալներից մեկն է, հենց այդպես էլ կարելի է ասել։ Ի վերջո Եվրոպական դատարանը դրա վերաբերյալ վճիռ ունի, որտեղ նաև արձանագրված է հենց ԱՄԵԿ Plus-ի իրավունքների խախտումը, այդ բոլորը գրված։ Ուղղակի նկարագիրը ԱՄԵԿ Plus-ի վճռի, որ կարդում ես Եվրոպական դատարանի, նույնությամբ կրկնում է Հայաստանի երկրորդ հեռուստաալիքի փաստական հանգամանքները։ Ի դեպ, երբ ես ասում էի նաև, որ վարչական դատարանը իրավունքի խախտումն է ճանաչել H2-ի, հիմքերը հենց ԱՄԵԿ Plus-ի գործով Եվրոպական դատարանի վճռի հիմքերն են։ Դա էլ ի դեպ հասու է դատալեքս տեղեկատվական համակարգում, դրան նաև կարելի է ծանոթանալ։ Շնորհակալ